Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Ալբանացի Ռոբա Աթեիսլինելով Հանդերց գնում է եկեղեցի, նկարվում տեղադրում համացանց։ Այսօր էլ նույն ալբանացուց լուսանկարը տարածվում, որ Երևանի կենտրոնում լուսացույցի տակ սпасում է կանանչ լույսին, որ փողոց է անցնի։ Հիմա ասում եմ, որespèce շարունակվես ալբանացին ոչ միայն դատվելը հանուն իր զոմբիներին փառվելու եւ դիվիդենտներ հավաքելու համար, կարող է երկրի հանանձ գումարներն էլ հետ վերադասնի եւ մարտսpanելու ցանկություններին էլ վերջ տա։ Հետգրություն։ Ալբանացուն փոխանցեք, որ իր քանանջ լույսը 2018 թվականից փոխվել է կարմիրի եւ այլևս քանանջ չի լինելու։ Ես ատում եմ այն հայն, որնիջ երկրի անցյալը կմորանա եւ կփորձի դիտակ ցաբար աճացել մերժված հրեշին, ով մի ամբողջ երկիր նվիրեց օտարին եւ անունը դրեց Գույք պարկի դիմաց, իսկ երբ ամբողջ աշխարհը 1998 թվականից 2008 թվականը օր որ օրի զարգանում էր, Հայաստանը օր օրի պետական պարկներ ավելացնում եւ ակնհայտ է, որ 1998 թվականից 2008 թվականը Ին աշխարում ճգնաժամ չկար, բոլոր երկրները զարգանում են, իսկ Հայաստանը վաճառվելով եւ բաժք վերցնելով լցնում էր አልբանացու եւ իր մերզավորների գրպանները։ Ալբանացին պետք է ցմահ դատապարտվի, այլ տարբերակ չպետք է լինի։ Ստեոպա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել։ Կապանի դիրքի տեսանյութի հերքումը թեև դիրքապահ զինվորականը դա արել է այլ Ֆրանսիայից կամ Սպյուրքահայերից ողորմություն ստանալու նպատակով ամենևին համարժեք չեն նրան, ինչը հնչում է այդ տեսանյութում։ Չեմ կարծում թե բանակին օկնող մեր Սպյուրքահայերին գravelu lavaguin ձևը ասելն է, թե օկնենք կահավորենք հանձնվող դիրքը հանձնվող մարզում։ Տեզինվորականը պնդում էր դիրք հանձնելու հրամանի турքերի կապան գալու եւ այլնի մասին, իսկ դիրքապահների վրանային պայմանների մասին ծրույցը համաձայնեք հնչեցվածի հապատկերին մանրուկն է առավել եւս անհամոզիջ ի վերջո շատերին է հասկանալի որ դիրքերը նոր են հաստատվել այնտեղ լուրջ ինժեներատեխնիկական աշխատանքների համար պետք է նաեւ ինչ որ çapով բարենպաստ եղանակ լինի ոչ թե ձյուն առատ եղանակ 1 2 ամսում հնարավոր չէ լրջորեն կահավորել նոր դիրքերը Զինվորական ծառայությունը санаտորիա չէ։ Այո, դաշտային լեռնային եղանակային խիստ պայմաններել է ընդհանրում ու այսպես շարունակ։ Իվերջո անգամ կահավորված դիկերում նույն Օմարում կամ Այլուր մեղր չեր բաժանվում։ Բանա փոխնախարարը որքան էլ չի ցանկացել առաջանցնել հարուցված քրգորտի քնությունից, հերքել է թե բարձրագույն մակարդակով դիրք թողնելու հրամանի մասին խոսք եղել է կամ կամ հիմա հարցը առաջանում կամ դիրքապահն է դա հորինել կամ եթե չի հորինել ապա ինչ որ մակարդակի հրամանատար է դա միտումնավոր արել կամ կողքից են ինչ որ մարդիկ նրա միջոցով հանրությունն ետալ դա ինչ-ինչ նպատակներ հետապնդելով թե նշվածներից որ դեպքի հետ գործ ունենք թող քննությունը բարձի ու հասկանանք թե բանակի ներսում ուրիշ ելովքեր են գործում բանակի դեմ իսկ եթե բարձրագույն հրամանատարությունն է խառնված ապա դա արդեն այլ դրամայի թեմա է Անկախ նրանից զինվորականը դիքի պայմանների ո՞ր մասն է ճիշտ ասել, ո՞ր մասը ոչ կներեք հայոց զինվորական, ունենալ, ուժերում, է, բանակի զինվորականի նման դեպք, որ հուսահատության ճիճեր արցակվեն լայվերի միջոցով։ Դա անկամ եթե միջին հրամանատարության մակարդակում կան խնդիրներ վերև բարձրացնելու հարցում արկելափակող շահագրգիր շրջանակներ, իվերչո Զ-ուն 1 մարտը մի քանի հրամանատար չէ 2000-ը խողովակ կա ասելիկ ու խնդիր հասնելու համար Ու ցավալի է որ հակասահմանադրական հայտարարություն ծորագրած ԳՇ 19 բարձրաստիճան զինվորականները որոնց մեջ մտնում են նաև ինժեներական աշխատանքների պատասխանատուներ փոխանակ քաղաքական հայտարություններ անել այլ այս խնդիրներ լուծած պետք է լինեին ու ընդհանրապես պետք է արկել վեն դիրքերից լայվերը ռազմական օբյեկտը սրճարան կամ ռեստորան չէ որ ով երբ ցանկանա լայվ մտնի ու լեզվի արկելակներ չունենա հայտարարելու դիրքի վայր համառ պայմաններ դիրքապահների թիվ այս շատ հստակ դիր քողրշումն է ամեն մի անհատի, ամեն մի անձնավորությանը, որնա պետք է իր կյանքը փոխի։ Համաձայն քրիստոնեական արժեքների, պատվիրանների, ինչպես որ մենք ավետարանի մեջ ասում ենք, հա, որ ամեն մի այն անհատ, ով որ կհավատա Քրիստոսին եւ կմկրտվի, նա պետք է փրկվի։ Սա երիտասարդական այն ճշմարիտ խոսքերն են, որոնց վրա հիմնվում է քրիստոնեությունը։ Հավատքի վրա Եվ մկրտության վրա այսինքն սա կարևորագույն պայմանն է ով որ կհավատա եւ կմկրտվի նա պետք է բրկվի եւ դրաប្រակ կառուցվում է ամեն բան բայց եգեցին այն կարույսն է այն հաստատությունն է այն դերը պետք է ունենա որտեղ շատ խորունկ է հավատը քրիստոնեական սա կրոն չէ ես չեմ սիրում երբ որ մարդիկ դա անմանում են կրոն սա մարդկային կյանքի Հոգիների ճարտարապետներն են եթե կուզեք գերականները։ Նրանք պետք է լինեն այն կերտողները, որ հոգեբոր կյանքի ճակատողները։ Այսինքն ճատագողը ով պետք է լինի մարդու հոգեբոր կյանքի այս արժեքների պատվաստելը, սա այդ առակելությունը ի վերус տրված է հոգեոր հայրերին, հա։ Նրանք պետք է ձեր հոգիները մշակեն որտեվ մարդ თუ հոգին парат թող է երբ որ տեսնում է աղանդավորականը որ այս հոգին կարիք ունի ծարավ ունի ասոխոսկի աբետրանական այդ բարի լուրը հա թարգմանում այդ լուրի նա գալիս է եւ pakasը լրացնում է կերպ, այլ կերպ այլասերվաց կերպով քանի որ քնած է գղերականությունը եւ գղերականությունը չզբաղում դրանով որտեղ Իրան գաղափարները այլ են։ Իրանք մտածում են իրենց անձնական շահի։ իրենց ղրպանի, իրենց այս ժամանակավոր երկրավոր կյանքի բարոորության համար։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, երբ են մարտիկ արտնանում, առհասարակ ասեցինք ապաշխարությունը, այ այն հիրողությունն է, որը մենք կոչում ենք խորհուրդ։ Եկրիստոնյական սյունն է հավատքի, հա, գաղափարախոսության հիմքն է, որովհետև աբաշխարեցեք ասume Հովանես Մկրտիչը մեզ։ Կամ զի մեր ձեցել է երկնքի արքայությունը։ Աբաշխալ կնշանակի աշխարից հեռանալ։ Բայց ոչ ուղակի, ոչ թե դե ապրելակերպը Ապրել alba dit piti փոխես, այլ aprela kérpət piti փոխես։ Պետք է փոխես քո մտեցումը այս աշխարհի նկատմամբ եւ մակրվես, որովհետեւ տեսնալով կեղտը, աճուձախ մենք տեսնում ենք մարդկային մեղկերն ու տկարությունները։ Այսօր խոսելով այս մարդկային բնությանը, բնորոշ մեղկերի մասին, միաժամանակ մենք պետք է անրադառնանք արատավոր երևույթներին որոնք առաջացումը կորստյան ճանապարով տանում է հանրություն հասարակություն եթե կուզեք պետական այդ համակարգի մեջ եթե բոլորը խեղված է հա եթե արժե համակարգը այլแอսերվաց է փոխարինել են այլ արժեքներով ձես փորձել են մատուցել եթե դա սերիալների միջոցովի արվել այսինքն այդ կեղծ մշակույթի միջոցով Սակարեգինյան այդ পোরնիկի քարոզներով է ելել, հա? Երբ որ նա ասում է, որ կարիք չկա ուրեմն հետևելու Սուրբ հայրերին եւ նույնիսկ ես գրառում ե կարդացի, ինչ որ միած ստահակ գրել էր ի մոտ, որ Մեգասսո, Նեսես Լամբրոնացին, Գրիգոր Տաթեբացին, մեծություններ, հա? եւ այլն։ Նեսես Տորային դրան սխալ են ելել, սխալ են ելել, այսինքն ավանդություն կազմող մեծ սուրբ հայրերի հիմնambra ենք, չէ՞, մեր կազմում abandonution։ Եկեղեցին առաջնորդվում է ինչով, որ մենք ասում ենք անսխալական է։ Սուրբ ոգու շնորհն է դարձնում եկեղեցին անսխալական։ Խնդրում եմ տարածեք սprès եւ շեր արեք այս ուղղեկ եթերը, եդ որտեղ շատ կարեւոր նյութերն են շոշափում այսօր։ Իսկ այն մարդիկ ովքեր որ այսօր աղճ կկոչել են եւ այդ արժեքներ իրենց համար արժեք չեն նույնիսկ չեն խորանում չեն սուսնասիրում չեն հետեւում